Փոքրու միջին բիզնեսի զարգացման տեղական ու միջազգային կազմակերպությունների ծրագրերը հիմնականում ուղված են բիզնես հիմնելուն, ֆինանսական միջոցներ գտնելուն, կառավարման ու շուկայավարմանը։ Գերմանական Խնայողական Բանկերի միջազգային համագործակցության միավորման հայաստանյան ներկայացուցչությունը գործընկեր կառույցների հետ կարիքների գնահատում է կատարել ու պարզել։ Ծրագրերում գրեթե բացակայում են փափուկ հմտությունների տրամադրումը։ Տարբեր միջազգային հետազոտություններ հիմնավորեցին եւ փաստեցին դա, որ յուրաքանչյուր մարդ, եթե հաջողակ պետք է լինի, միայն hard skills-ը բավարար չի, պետք է soft skills-ը ունենա։ Միայն հաշվարկ կատարելը դա բավարար չի, եթե մարդ ինքը ինքնավստահ չի իր միջավայրում։ Եվ այդպես մենք մեր մոտ այդ գաղափարը իհայտ եկավ, որպեսզի մենք մշակենք խորացված վերապատրաստման դասընթաց, ներկայացնելով տարբեր թեմաներ։ Դասերը նախատեսված են դասընթացավարների համար՝ գյուղատնտեսության, ձեռներեցության, ֆինանսական կրթության եւ այլ ոլորտների 19 մասնագետի միավորում է մեկ նպատակ՝ զարգացնել գործելաոճը, նյութը ընկալելի ու մաչելի ներկայացնելու հմտությունները, հրապարակային ելույթ ունենալու, լսարանին գրավելու եւ խոսքը տեղ հասցնելու կարողությունները։ Բոլորս ունենք մեկ կարևոր գործ՝ դա ճիշտ փոխանցել եւ լավ փոխանցել, որպեսզի դա ընկալվի, հասկացվի, կիրառվի, վարքագիծ փոխի։ Մենք հենց դա ենք այստեղ սովորում։ Ճիշտ հաղորդակցվել, արդյունավետ հաղորդակցվել, հասցնել նրանց այն, ինչ մենք ուզում ենք նրանց ասել։ Նրանց կարդալ նրանց արտաքինը, նրանց ջեստերը, ամեն ինչը։ Գերմանական Խնայողական Բանկերի միջազգային հիմնադրամը ծրագիրն իրականացնում է Գերմանիայի տնտեսական համագործակցության և զարգացման նախարարության ֆինանսավորմամբ։ Բանակցային հմտություններ, ոչ խոսքային միջոցներ, ժամանակի կառավարում, առաջնորդություն, գործարար էթիկա ու այլ թեմաներից կազմված մոդուլը մշակել են BSC բիզնեսի աջակցման կենտրոնի հետ համատեղ։ Հաշվի առնելով մասնակիցների փորձառությունը, կիրառում են նոր մոտեցումներ դասընթացը բովանդակային ու հետաքրքիր դարձնելու համար։ Այստեղ երկու առաջադրանք կարծես մենք ունենք՝ մի կողմից իրենց համար այդ հմտությունները ավելի լավացնելու, սովորելու ավելի լավ հաղորդակցվել, լավ բանակցել, ճիշտ կառավարել իրենց սեփական ժամանակը, մյուս կողմից էլ իրենց հետագայում տալ հնարավորություն այդ թեմաներով դասընթաց անցկացնելու։ Կրթական մոդուլն այնպես են կազմել, որ դասընթացավարից բացի նաև մասնակիցները խոսեն, ներկայացնեն իրենց փորձառությունն ու այդպես միմյանցից ևս սովորեն։ Օրինակ փափուկ հմտությունները որտեղ, ինչպես կիրառեն, որ արդյունավետ լինեն։ Այքեր հիմնադրամը, որ իրականացնում է Agrichamp ծրագիրը, ծրագրի շրջանակում մենք համագործակցություն ենք ունեցել DSIK-ի հետ, որտեղ կարևորելով նոր մոտեցումները տրեյնինգի ոլորտում փորձեցինք համագործակցության արդյունքում աշխատակիցների կարողության զարգացում իրականացնենք, որը ինքնին վերեց ֆերմերային տնտեսություններին տրեյնինգների ժամանակ հեշտ նորարար մոտեցումներով տրեյնինգներ իրականացնել։ Դասընթացավարների այս կազմը 6 օրում զարգացրած փափուկ հմտությունները առաջիկայում կկիրառի ծրագրերում թիրախային լսարանի հետ հանդիպումներին։ Ծաղկանուշ Միրզոյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր,